Բարև ընկերներ, այսօր աշտարակում թեժ է լինելու։ Շնորհակալ եմ աջակցության և վստահության համար։ Չենք մոռանում, որ մենք չենք հայհոյում, անգամ մեր զայրույթը հայտնելուց փորձում ենք կոռեկտ լինել։ Խնդրում եմ հավանել և տարածել տեսանյութը, նաև մեկնաբանության մեջ գրեք, խնդրում եմ, որ քաղաքին եք ցանկանում անդրադառնամ, ամենաշատ հավանած քաղաքին կանդրադառնամ հաջորդ եթերում։ Այսպես ընկերներ, աշտարակ քաղաքի քաղաքապետն է Թովմաս Շահվերդյանը, ով պաշտոնավարում է դեռևս 2017 թվականից։ Հիշում եք չէ, որ Սերժ Սարգսյանի ժամանակ անհնար էր նման խոշոր համայնքի ղեկավարը լիներ ընդդիմադիր, այսինքն մեր Թովմասը սերտ կապերի մեջ էր հանրապետականների հետ։ Պաշտպանավորված իշխանափոխությունից հետո նույն Թովմասը արդեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության միջոցով ընտրվում է աշտարակ համայնքի ղեկավար, դառնալով լավ տղերքի հովանավորը Նիկոլ Փաշինյանի մոտ։ Իրականի վարչական ղեկավար նշանակեմ։ Ուզում եք նշանակենք։ Լավ տղա է բան։ Լավ տղեկին պետք է։ Ընկերներ, Թովմասի անունը չնայած շատ չի շահարկվել մեր այսպես ասած ազատ մամուլում, բայց ահագին հետաքրքիր փաստեր եմ գտել, որոնք կներկայացնեմ նաև ձեզ։ Այսպես, աշտարակի քաղաքապետ Թովմաս Շահվերդյանը 2017 թվականի դեկտեմբերի 19-ին որոշել է եղբորը Խաչիկ Շահվերդյանին վաճառել աշտարակ քաղաքի Քասախի կիրճում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող 792 քառակուսի մետր մակերեսով հողամասը։ Հողամասի վաճառքի գինը կազմել է 1,881,504 դրամ, այսինքն Խաչիկ Շահվերդյանը հողամասի յուրաքանչյուր քառակուսի մետրի համար վճարել է 2375 դրամ։ Հրապարակային սակարկությունների մասին օրենքում ասվում է. սակարկություններին չեն կարող մասնակցել աճուրդավարի երեխաները, ծնողները, ամուսինը, տատը, պապը, եղբայրները և քույրերը, ինչպես նաև աճուրդավարի ամուսնու ծնողները, տատը, պապը, եղբայրները և քույրերը։ Այսինքն, Թովմաս Շահվերդյանը, ով գլխավորել է աճուրդային հանձնաժողովը, իրավունք չուներ եղբորը համայնքային սեփականություն հանդիսացող հողամաս օտարել։ Թովմասի հայրը ունի բիզնես՝ Շահ Արևիկ ՍՊԸ անունով, որը աշտարակի ձորում գտնվող ռեստորանային համալիր է։ Ըստ ստացված տեղեկությունների, մեր աշտարակի համայնքապետի ընտանիքը ունի ոչ միայն այդ բիզնեսը, այլև սուպերմարկետ աշտարակում և այլ բիզնեսներ։ Իդեպ աշտարակում խոսում են, որ Թովմասը աչքի չի ընկնում նաև օրինական վարքագծով։ Այսպես, ըստ ստացված տեղեկությունների, 2017 թվականին աշտարակում կազմակերպել է կենդանիների սպանդ, ապա կազմակերպել հարձակում մի քաղաքացու վրա։ Անգամ մեղադրում են մահափորձ կատարելու մեջ։ Պարոն Թովմաս Շահվերդյան, ինչպե՞ս եք։ Լավ քնում եք։ Խնդրում եմ արձագանքեք քաղաքացիների հարցերին, ասում են դուք այդքան էլ լավ մարդ չեք, ասում են հանցագործություններ եք արել։ Պարոն ԿՊԱ-կան, դա ես չեմ ասում, ձեր քաղաքում են ասում։ Պարոն Թովմաս, նաև ասում են, որ դուք ձեր մտերիմների անուններով բազմաթիվ հողեր եք ձեռք բերել։ Աշտարակում էլ խոսում են, որ քրեական աշխարհի ներկայացուցիչների հետ լավ հարաբերություններ եք հաստատել։ Հույս ունեմ կարձագանքեք, ես լռությունը դիտարկում եմ համաձայնության նշան։ Ընկերներ, եթե կլինեն այլ դեպքեր ևս աշտարակ համայնքից, կարող եք դիմել, բոլորի գաղտնիությունը երաշխավորում եմ։ Նիկոլ Փաշինյան, սրա համար էինք պայքարում, սա էինք ուզում։ Ոչ, պարոն Նիկոլ, մենք ուզում էինք իրական հեղափոխություն, որ ձեր թիմակից դարձած հանցագործ թալանչիները ենթարկվեին պատասխանատվության, որ երկրում տիրեր սիրո և հանդուրժողականության մթնոլորտ։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Այն, որ ժամանակին նախկիններին դավաճանած որոշ թալանչիներ հանգրվանեցին ձեր գիրկը, հիմա էլ կամաց-կամաց թռնում են ձեր գրկից։ Խոսքերից ճշմարտացիությունը կարող եք ստուգել ձեր համայնքապետերից մեկից, թե ինչպես է ձեր գրկից թռել մոտ 1000 ձայն ունեցող թալանչի պաշտոնյան, ով նախկինում գյուղապետ է եղել ու ամբողջ կյանքը թալանել է գյուղը։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը։ Վաղը կրկին Շիրակի մարզն է, անակնկալներով լեցուն։ Հարգանքներս, ձեր հայը։